Բարի ուրդ ձեզ, շարունակենք մեր ծանոթությունը Յուքոս կոնստրուկտորի հետ։ 10-րդ դասում մենք ծանոթանանք, թե ինչպես կարելի ավելացնել վիջետները եւ գադջետները։ Փառք Աստծո, այս տերմինները չեն թարգմանվել։ Ուրեմն մենք այդպես նրանց կանվանենք, թե ինչ են վիջետները եւ գադջետները, ես արդեն ձեզ ցույց եմ տվել, մենք հիմա ուղղակի կավելացնենք։ Ուրեմն վիջետներ եւ գադջետներ կարելի ավելացնել ոչ միայն կողքի սյունակներում, այլ նույնիսկ յուրաքանչյուր edge-ին։ Ուրեմն ընտրում ենք օրինակի համար ցույց տալու համար վիջետները, եւ դուք տեսնում եք, թե ինչ կարելի ավելացնել։ Կարող եք նույնիսկ ասենք 8-րդ edge-ից ընտրել ինչ-որ մի խաղ online, միայն նրա համար, որ ասենք ձեր այցելուները ավելի երկար ժամանակ անցկացնեն ձեր կայքի edge-երում, որտեղ դա կարևոր ցուցանիշ է ձեր կայքի համար։ Ես այս անգամ կընտրեմ նորից սոցիալական կայքերի նշանները, որովհետև ուզում եմ, որ այդ edge-ը իմ այցելուները անպայման նշեն, հիշեն կամ like տան այնպիսի սոցիալական կայքերի, ինչպես նա Twitter-ը, Facebook-ը կամ ադնակրասնիկները։ Այստեղ մի փոքր այլ կերպ է կատարվում, ամիջապես ավտոմատ չի տեղավորվի, դրա համար սեղմում ենք նշանին, մի փոքր մշակում ենք, ես մի քիչ կմեծացնեմ տեղը, որովհետև նշանները, որ ես գտնեմ, շատ կլինեն, դրա համար ես միանգամից մեծացնում եմ նրանց հատկացված տեղը, դնում եմ 300։ Սյունակները այս անգամ ես կվերցնեմ շատ, 5, բայց չափսերը կմեծացնեմ, թող ավելի մեծ լինեն։ Վերցնում եմ բոլոր այս սոցիալական կայքերը եւ այս անգամ ոչ թե տեղադրում եմ, այլ ստանում եմ կոդը, պալոչից կոդ։ Եվ դուք տեսնում եք, որ սա հատուկ տերմիններ են, հատուկ կոդ է, որը հասկանալ մեզ պետք չի, ուղղակի պետք է արտագրել կոպիանը։ Անջատում ենք։ Բայց որպեսզի տեղադրենք edge-ի վրա, եթե մենք հենց այսպես կատարենք ստայվից past, ապա մենք ոչինչ առաջ չենք լինի, որովհետև այս ձևով չի կարող հասկանալ մեր կայքի edge-ը, թե մենք ինչ ենք ուզում անել դրա համար։ Դրա փոխարեն մենք ուղակի բարձրանում ենք վերև եւ գնում ենք HTML կոդերի բաժին։ Իշնում ենք ներքև։ Ուղակի մեկ տող իշնենք ներքև, թեև դա կապ չունի, որպեսզի առանձնացնենք հետագայում անհրաժեշտության դեպքում, եթե պետք լինի այն վերացնել, հեշտ կարողանան գտնել, եւ այստեղ ենք արդեն կատարում փաստը։ Սա կարևոր է, հիշեք, անպայման HTML կոդերի բաժնում եւ ոչ թե պատկերային խմբագրություն, որից հետո հենց այս վիճակում կատարում ենք պահպանել փոփոխությունները եւ բացել edge-ը։ Տեսնում եք, որ այս դեպքում արդեն նշանները հայտնվեցին մեր edge-ում։ Մնացած վիջետներ եւ գադջետների հետ ինքներդ կարող եք կատարել էքսպերիմենտներ։ Այսքան այս դասին, շնորհակալություն, ստացիա։